Ասենք Փառք Հիսուսին։ Տերն օրհնի, սիրելի քույրեր, եղբայրներ ջան, այսօրվա համար, այս երեկոյի համար, որ հավաքվել ենք նորից, Աստծո մեծ շնորհքն ա, սերն ա, բարությունն ա մեր ամենքի համար, քույրեր, եղբայրներ։ Ուզում եղբայրների խոսքը շարունակած լինեն, համ զրույցի կարգով, համ էլ մենք մեր ներսը մատներենք Տիրոջ առաջ։ Այսպես եմ ուզում նախ ասել, ինչպես ապրի երիտասարդը և ինչպես հաղթի երիտասարդը։ Ինչպես ապրի երիտասարդը և ինչպես հաղթի երիտասարդը մեղքին, սատանային, ինչ որ եղբայրը քարոզում էր, բոլոր ցանկալի բաներին։ Էդի հանգիստ չի, գիտեք։ Ես կուզեմ մի քիչ մենք, մի քիչ մեր հայացքը ուղղենք Ավետարանի վրա։ Հիսուսը փրկիչն է մեղավորի։ Նա եկել է, որպեսզի ընկածին ուժ տա, կորածին փնտրի և փրկի։ Նա չի դրել մեր վրա պարտականություններ, որ մենք բան անենք, որ ինքը փրկի մեզ։ Հակառակ, այդ ամեն պարտականություն իր վրա է։ Բա մեր կողմը որն է։ Այդ ամեն բան անողը ինքն է մեր մեջ, իմ մեջ, քո մեջ։ Ուզեմ երկու համար կարդալ նախ և առաջ, ձեզ շատ քաջ ծանոթ, Առաջին Պետրոս, 5-րդ գլուխ, 8 և 9 խոսքեր։ Արթուն կեցեք, հսկեցեք, վասն ձեր հակառակորդը սատանան, մռնչող արծվի պես կը պտտի ու կը փնտրէ, թե ով կլլէ։ Սա կա, այս պատերազմը կա, դա սկսվել է այն օրվանից, որ դու Հիսուսին հավատացել ես, անկախ քո կարողությունից, որ դու Հիսուսին ասել ես այո, պատերազմը սկսվել է։ Եվ ինչ է ասում, որուն դեմ կեցեք հավատքով հաստատված, գիտնալով, որ ձեր եղբայրն աշխարհի մեջ նույն չարչարները կը կրէ։ Որուն դեմ կեցեք հավատքով հաստատված։ Ո՞րն է այդ հավատքով հաստատվածը։ Սա քո միակ դիմակայությունն է։ Ուրիշ ճանապարհ չունես։ Ինչ անես, պիտի պարտվես։ Ինչ հնարք փնտրես, պիտի պարտվես, երիտասարդ։ Բայց եթե դու Աստուծո խոսքի վրա ես հենվում, որ դու Աստծո խոսքն ես բռնում, գիտեք, սատանան շատերը չեն կոտրվում, իրանց վիճակը չի փոխվում, չի ստացվում։ Մենք դե շատ են զանգում, շատ են խոսում, շատ, շատ։ Այն չի լինում, այն չի լինում, ես վերջերս ասում, եղբայր ջան, ասում եմ, որոշում եմ, չգամ հավաքույթի։ Ասում, ինչի, ասում, մեկը ասում է, ինձանից բան դուրս չի գալու։ Ասում, ինչ լավ ա, արդեն կարող ես դուրս ա։ Ոնց ասում, բաս արդեն դուրս ա։ Որ դու քեզանից արդեն ձեռ ես քաշել, քեզանից էլ բան դուրս չի, կտնամ որ էլ բան չկա քո վրա դու հենվես, արդեն դու տեղ ես ասում։ Դու նոր Հիսուս սկսի։ Սատանան այնպես է կամում մանավանդ այսօրվա երիտասարդներին, մանավանդ այսօրվա փորձություններին, քույրեր, եղբայրներ։ Մենք ուզում ենք ձեզ մեղադրենք, ուզում ենք ձեզ ցույց տանք ճանապարհը Աստծո շնորհքով, ինչպես քայլի երիտասարդը և ինչպես ապրի։ Եվ մեզ ցույց խրատում է մեզ, որուն դեմ կեցեք, ինչով, ուշադիր լսեք, կուզես ծոմ պահի 100 տարի, կուզես աղոթի 100 ժամ, եթե չի խառնվել դրա մեջ հավատքը, աղոթքի մեջ չի խառնվել հավատք, ծոմի մեջ չի խառնվել հավատք, դու հավատով կանգուն չես դնում դեմ, աղոթքի ժամանակ էլ կպարտվես, մտքեր կգան, ծոմի բացը կխախտվես, մտքեր կգան, բայց դե հավատն ա, հավատքից ա խառնվել, դու հավատքով ես աղոթք անում, որտեղ վիճակին ես նայում աղոթում, այլ հավատքին ես նայում։ դու շինում ես հաւատք, քո անձը շինում ես հաւատքի վրա։ Հաղթութիւնը հաւատքն է, դու չես։ Որտեղ տեսեք հաւատքով հաստատված։ Եվ միշտ եմ ուզում այդ փոքրիկ սանը նաև գումարենք, Հայտնություն 12-ի 11-ը, 12-ի 11-ը, եւ անոնք անոր հաղթեցին գառնուկի արիւնովը ու իրենց վկայութեան խօսքովը, եւ իրենց կեանքը չսիրեցին մինչեւ ի մահ։ Այ հաղթեցին։ Անոնք հաղթեցին։ Մատ բան եմ ուզում մի չանգյալ հիշացնեմ ուղղակի։ Լե հիշե, Եգիպտոսում էին Իսրայել ժողովուրդը, եւ դե ասեց Մովսես, ասա Մովսես, որ պիտի այս գիշեր ես ասնեմ, այս հրեշտակ պիտի ասնի, որտեղ չկա գառան այրումը, դե այն տան անդրանիկը հարվածն էր։ Այդպես է, թե այդպես չէր։ Եվ պատվիրեց, որ զոհ կատարվեր։ Եվ այդ զոհի արյունը գցեր դսից շեմերը, որտեղ ներսից, այլ դսից։ Ինչի դսից։ Եվ անցավ հրեշտակը Տիրոջ, որտեղ չկար այրումը, այնտեղ անդրանիկը մարդու 40 հարվածն էր։ Որտեղ այդ այրումը ժողովուրդն էր պետք, այդ այրումը Տիրոջն էր պետք։ Դիտեք, այդ այրումը պիտի անցներ։ Հե՞։ Ուզում եմ հարց տամ ձեզ։ Ի՞նչը այդ Իսրայելին հարվածը չտվեց։ Ի՞նչն իրանց պահեց։ Ինչի՞ չհարվածան։ Իրանց վիճակը շատ լավն էր, իրանց շատ սուրբ էին, ամեն սուրբ, սուրբ, ծոմապահության մեծ լրել էին, նենց ուժեղ էին, նենց ուժեղ սուրբ էին։ Ի՞նչ իրանց պահեց։ Հավատ ինչի վրա։ Տիրոջ խոսքի վրա։ Արյունը Հիսուսին էր պետք, Աստծուն էր պետք, այդ գառան արյունը Աստծուն էր պետք։ Բայց իրանք այդ խոստումքին հավատացին, այդ խոսքին հավատացին, այդ խոսքը իրանց պահեց։ Եթե ասում են, քույրեր, եղբայրներ ջան, մենք խոսքի վրա չենք շինում հավատք։ Այլ ինչ մենք բաներ ենք սարքում, չէ, մենք հավատներ ենք կառուցում, չի կարելի ենք սկսում սարքել, դա հավատք չի։ Այ որ գալիս այդ հարվածները եգիպտացիների վրա, ոչ մի իսրայելացի վրա հարված չեկավ։ Ոչ մեկի վրա։ Իրանք հավատքին են հանձնվել։ Իրանք Աստծո խոստումքին են հանձնվել։ Աստված մարդուց ոչինչ չի սպասում։ Լավ գիտի, որ ինքը մեզանից, նա սպասելի ոչինչ ունի, մենք անլու բան չունենք։ Մենք չենք կարող։ Մենք իրա սուրբ կամքը չենք կարող կատարել։ Իրա խոսքը գա մեր մեջ, իրա խոսքը մեր ձևավորի հավատք կենդանի, պիտի այդ խոսքը մեր մեջ Աստծո կամքը կատարել։ Դե ուժով կվազեք, կհոգնեք, կթուլնաք։ Դե հավատից չի։ Այդ է սատանայի ամենաուժեղ գործն է, որ մարդուն հավատքից գցի։ Հավատքը գողանա։ Հավատքը։ Եվ այդպես ասեց Հիսուս։ Ուզում եմ կարդամ այդտեղ։ Ղուկաս ավետարան, 11 գլուխ, 6-րդ խոսք։ Եվ որպես եմ կարդում։ Բայց որդին մարդը երբ գա, արդյոք հավատ պիտի գտնի երկրի վրա։ Ինչ գտնի։ Հավատք կգտնի։ Հավատք կա։ Որ հավատքը։ Աստծու խոսքից ծնված հավատքը։ Եղբայր ասեց, հավատքը լսելուց է, լսելը Աստծու խոսքից է։ Այդ խոսքը քո կյանքը բժշկում է։ Այդ սատանան այդ խոսքը ուզում թալանի քեզանից, գողանա քեզանից, հավատքը գողանա, հավատից ծնված հույսը գողանա, հավատից ծնված աղոթքը գողանա, հավատից ծնված ծոմապահությունը գողանա, դու Ջեսու փնտրում ծարավը գողանա, հավատ չի ստացվում։ Դե կերպարանքը այնքան խաբուսիկ է, ճահճկան կերպարանք։ Եվ Աստծուն հաճելի է քո մեջի հավատքը, հավատը, որ Աստծո խոսքից է ծնված քո մեջ։ Այդ խոսքը հաղթում է քո ներսի խավարին։ Այդ խոսքը հաղթում մեղքին։ Այդ խոսքը բժշկում միտքը, աչքերը, սիրտը, ցանկությունը, բժշկման խոսքը, Աստծո խոսքը, արարող խոսքը։ Եկավ Աստծո խոսքը, հենց տեղ տվեցի, եկավ, նա պիտի քարուքանդ տանի սատանայի գործերը։ Դա քեզանից չի ապրել, իր գործը դա է։ Աստծո խոսքը ունի գործ իր մեջ։ Խոսքը կղրկի ու կբժշկի Տիրոջ խոսքը։ Ու ազատ կանի Տիրոջ խոսքը։ Խոսքը։ Դա ոչ թե քո կողմն է, քո կողմը խոսքը ընդունելն է, այլ դեղին տեղ տալն է քո մեջ։ Այդ դեղին հավատալն է պետք է։ Մանրեխի հատը պիտի գա իր կամքը կատարի քո մեջ։ Միայն այդ խոսքը հավատա, ընդունել։ Մի ընկի քո դեպից, թե ոնց անես, մի ընկի, դու գործ չունես քեզանից, նախ թող քեզ այդ խոսքը ընդունի սրտիդ մեջ։ Տեղ տու այդ խոսքը քո մեջ։ Քույրեր, եղբայրներ, սատանայի ամբողջ նպատակը, ջանքը, եռանդը, հնարքները, ոնց մարդուն դարձնել կրոնավոր։ Խելքով հավատացյալ, բայց ներսը ցամաք մնա։ Հավատքի նշուր չլինի։ Հավատքի կյանքի նշուր չթողնի կատարվի։ Իսկ դա կարող է Աստծո խոսքը մեր հոգու աշխարհի մեջ, քույրեր, եղբայրներ ջան։ Աստծո խոսքը։ Եթե քո մեջ չկա Աստծո խոսքը, ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Երբ է մարդու մեջ Աստծո հավատքը ձևավորվում, երբ տարտում է, երբ աղոթում է, դրանք իհարկե պետք է, իհարկե, երբ այդ խոսքը քո մեջ ընդունում ես որպես Աստծո խոսք, ընդունում ես քո մեջ, ասում ես, այո, Տեր, համաձայն եմ, ու դու հենվում ես այդ խոսքի վրա, հենվում ես։ Իմ խոսքը պահեցիր, դե քեզ պահեմ փորձության ժամանակ, ցանկացած փորձության, ցանկացած սատանայի առաջարկածի, ցանկացած մեղքի առաջարկածի, ցանկացած, որ դու անկարող ես, որ դու դրան չենթարկվես, բայց քո մեջ խոսքը բնակված, քեզ պահում է։ Այդ խոսքը պահում է։ Այդ խոսքը ազատ անում քեզ, այ հավատ շինի խոսքի վրա, երիտասարդ, շինվի խոսքի վրա, ունեցի Աստծո խոսքի հավատք, ունեցի կենդանի հավատք, աշխարհին հաղթող հավատք, որ Աստծո խոսքից է ծնվում մարդու մեջ, Աստծո հավատք։ Եվ ասում է Պողոս առաքյալը, անմիտ հավատաց, հիմա նայեք ասում է, դուք ինչով առաք Սուրբ Հոգին, օրենքի գործեր են, թե հավատքի լսել են, ինչով առաք Սուրբ Հոգին։ Մենք քույրեր, եղբայր, ինչով ենք առել Սուրբ Հոգին։ Դե շատ սուրբ եկա, դե շատ ուժեղ ծոմերի, սենց սրբության մեջ թաթում ենք, մենք իջավ Սուրբ Հոգին։ Չէ, հավատացիք ու իջավ Սուրբ Հոգին։ Դու Աստծուն հաճելի ես, և դու հավատում ես իր խոսքին, իր միածին որդուն։ Ես հիշում եմ մի երիտասարդ աղջիկ կար, վերջը, լավ կյանքով չէր ապրում, իր ընկերոջն էր բերել հավաքույթի, վերջը կեն հավաքույթն ընկերն էր և այլն։ Յանտե արի դու էլ դարձի հավատացյալ, դե վերջապես, իրար դարձենք, յանտե ինքն հավատացյալ էր, հիմա սա էլ դարձան հավատացյալ, բայց ոչ մտածել չի։ Վերջը դրան հավաքույթ էր, դե առաջանում են տեղը եղել է, հավաքույթ է, աչքն է մի քանակ եմ եղել հավաքույթի, Ինձ ասաց, բա թե Ռադի եղբայր, իրանք ուզում ասի հավատացյալ են, որպես հավատացյալի կարգով ամուսնանանք, բայց դե սա հեքիաթ էր։ Մեկ էլ իջավ Սուրբ Հոգին, էդ ինչ պաշտամունք էր, էդ ինչ արեց Աստծո խոսքը այդ աղջկա մեջ, որ առանց Սուրբ Հոգին, սա դառել կրակ իրա ներսը, այդ տղան ասում է դժվար, եղել արա, էսի ու փախ այդ աղջկանից, ասում է, ինչ եղավ, այդ աշնի վերջում ասում է, գնել դու մեջ ես, ես Հիսուսն եմ արդեն, ես Հիսուսի աղջիկն եմ։ Այո, մենք դառնում ենք Հիսուսի համար փակյալ այգի։ Մեր ներսը սրբություն ա կառուցվում։ Որ իջնա մեր ներսը Սուրբ Հոգին, Աստծո խոսքի զորությունը շարժում ա մեր ներսը, քարուքանդ անում սատանայի կառույցները, քարուքանդ անում այն մտքերդ, այն անմաքուր աչքերդ, ինչ որ կա չար ցանկություն, Աստծո խոսքը մուրճի պես կոտրում ա, կրակի պես այրում ա, մաքուր ա անում ներսը։ Հավատք կառուցի խոսքի վրա։ Եթե ասում Հուդա, ձեզ շնորհեցեք դառնա սուրբ հավատքի վրա, Սուրբ Հոգով աղոթք անող, անձը շինի սուրբ հավատքի վրա, ավետարանի վրա, խոստումքի վրա, Աստծո ասածի վրա, որտեղ վիճակի վրա։ Թող քանդվի սատանայի բոլոր սակրացները ձեր մեջ Հիսուսի անունով։ Ամեն վախերը քանդվի Հիսուսի անունով։ Դու ընդունի Տիրոջ խոսքը։ Եվ հետաքրքիր քուրեր եղբայրներ, եւ այդ լինում գործակից քեզ հետ, եւ այդ լինում մասնակից քեզ հետ, երբ ալնում գործակից, գեղեցիկ է գրված Եբրայեցի մեջ, Եբրայեցի 4:2։ Վասն մենք անոնց պես ավետիս առել ենք, բայց անոնց շատ մը չըրաւ այն խոսքը լսելը, քանզի հավատքով խառնված չէր լսողի մեջ։ Խառնի հավատքիդ Աստծո խոսքը։ Խառնի հավատքիդ Աստծո խոսքը։ Նման հենվի Աստծո խոսքի, նման մերժի ներսդ, այն որ խավար, այն որ համաձայն չի լույսին, այն մերժի, ասա դե ես համաձայն եմ։ Դա դավանանք է, գիտեք, դա հավատքի դավանանք է, դե ես մերժում եմ ամեն ստերել, ես քեզ եմ հավատում, կյանքը դու ես։ Դա հավատք է, դա դավանանք է, դա դավանանք է։ Հավատքով խառնված չէր լսողի մեջ։ Հենց հայտնվավ, հենց հավատքը հայտնվավ ներսը, հենց խոսքը հայտնվավ հոգուդ մեջ, հենց տեղ տվեցիր, քարուքանդ կանգ, կյանքը դու փոխվի, հենց այդ վայրկյանը դու փոխվի, հենց այդ վայրկյանին։ Ու ժամանակ մի սպասի։ Քուրեր եղբայրներ, մենք դե գիտես ինչ, մեր տարիներ պետք, չգիտեմ, հավատքի համար ժամ ու ժամանակ չկա։ Հավատքի համար ժամ ու ժամանակ չկա, դա քո ձեռքն է։ Եվ ինչ է գրված։ Տեսեք, քուրեր եղբայրներ, ինչ ասում է Ավետարանը։ Տեսեք ոնց է գրված։ Մարկոս Ավետարան, 16 գլուխ, 20 խոսքը։ Եվ որ Տերը երկիր գնաց, համբարձվեց, իրանց իրավունք տվեց, որ գնան քարոզեն Ավետարանը, եւ 20 խոսքը։ Եւ անոնք ելան ու ամեն տեղ կը քարոզէին, եւ Տերն անոնց հետ գործակից էր, ու խոսքը կը հաստատէր այն նշաններով, որոնք անոնց հետ կերթային։ Տեսա՞ք։ Դե երբ ա լինում մարդու հետ գործակից, որ խոսքը քո մեջ տեղ ա գտնում։ Տերը խոսքը նշաններով, հրաշքներով հաստատում էր մարդկանց մեջ։ Ո՞ր խոսքը։ Ավետարանի քարոզված խոսքը։ Ու նա կյանքը փոխվի, ընդունի այս սերմը, Ընդունի ավետարանը։ Նա կփոխի, նա կկենդանացնի ներսը։ Վայրկյանը բավական է, հենց եկավ խոսքը ներսը, այն կբույրիշի ներսը։ Աստծու խոսքի հավատքը, ինչ զորավոր ավետարան, կենդանի ավետարան, ինչ ռեալ ավետարան, չի փոխում ավետարան։ Դու հենվի խոսքի վրա, Տեր արի կյանքիս մեջ, Տեր խոսը ուղարկի ներսս, Տեր ես համաձայն եմ, սա դավանանք, թող բժշկի ներսդ։ Բժշկավ հավատքը, երբ ալավ ասեց, ասում առաքյալին Հիսուսին, մեր հավատն ինչ արա, մեր հավատն ավելացու, ինչ ասում ավելացու, Տեր օգնի մեր քո խոսքը մեր մեջը տեղ գտնի։ Եթե մի օրինակ բերեց, բերեց մանեխի հատը բերեց։ Բերեց օրինակ հաջորդ պահին, նման է մանեխի հատի, որ շատ փոքր սերմ է, որ ընկավ, ծռավ, մեծ ծառ է դառնում։ Այդպեսին Աստծո խոսքը։ Այդպես անկգարի սրտի մեջ Աստծո խոսքը, ընկածի մեջ այդպես նա Աստծո խոսքը, այն մանեխը այդպեսի զորավոր աճել իրավունք ունի։ Ուրեմն եղբայրներ ջան, սա դավանանք է, սա հավատք է, հավատք Աստծո ասածի վրա, հավատք Հիսուսի ասածի վրա։ Իսկ Տիրոջ խոսքը այո եւ ամեն է։ Նրա խոսքը ասենք պիտի կատարվի։ Ինչքան հողմեր են քո վրա հարձակվել, ինչքան մտքեր, ինչ ալիքներ են գալիս քո վրա, դու դուրն արտացրու, վեր կասնում են, խեղդվում են, ասում առաքյալները, նա վեր կազավ ու սաստեց հովին, հողմին, իրավունք ունենք, իշխանություն կա իր մեջ, իր խոսքի մեջ իշխանություն կա, քույրեր եղբայրներ, իրավունք ունի ինքը, ամեն քո վիճակի վրա նա իրավունք ունի, իշխանություն քո վիճակի վրա ինքը, որ իր խոսքը քո մեջ տեղ է գտնում, խոսքը քո մեջ սպա աշխատել, ու որ Տիրոջ խոսքը կա, հոն նաև ինչ կա, իշխանությունը կա, որ թագավորի խոսքը կա, այնտեղ կա թագավորի իշխանությունը, ով կա նրան ասել, ինչ ես անում, քույրեր եղբայրներ ջան, հիմա Տերը քեզ այցելի չի նայ քո վիճակին, նա կնայ, որ դու իր խոսքը ընդունեցի, իրան դու այո ես ասում, կիջնի քո վրա Սուրբ Հոգին։ Ես հիշում եմ մի նարկոման, երկար տարի ընտանիքից բաժանվել, քայքայվել էր, իր կինը անդամ էր եկեղեցու, եւ այլն, դրել հավաքույթի, զարովի տղամարդ էր, ռուս էր ազգությամբ, հետո կենդանի պաշտամունք էր, Տերը ներկա էր, ինչպես այսօր այստեղ, Տերը հիմա այստեղ ներկա է, հետո խաբար չէր, չէր հետո ինչ տան Աստված իրան։ Ու վեր կացավ բեմում ասեց, ես ուզում եմ իմ համար աղոթեք, ինչ կնասես։ Աղոթեք իմ համար, ով ինասալ ռադի եղբայր, մի կյանք փոխեմ, չգիտեմ ինչ անեմ, տես կաց իրաց խոսած, վերջը կարճ եմ ասում, էդ ինչ զղջաց ես տղան, մոտ իմ տարիքի մարդ էր ինքը, էդ ինչ ողբաց ասեց, հոգնել եմ եղբայր ջան, իմ ընտանիքիս եմ ուզում։ Այդ օրն իջավ Սուրբ Հոգին եւ կանչեց իր կնոջը, ասաց. «Քույրի ջան, մարդը ուզում է քո հետ հաշտվի էլի»։ Брат, я думаю, знаешь, сколько раз։ Քույրի ջան, չգիտեմ քանի անգամ, բայց այսօր Տիրոջ խոսքը կբեր իրան։ Брат, դու մի հավատա իրան։ Ինձ համոզում ա, որ դու մի հավատա։ Բայց Տերն ասում է, հավատա, այ կնիկ, ես քեզ եմ ուզում, ես Հիսուսն եմ ուզում։ Մեծ բիզնես ասում է, եղբայր, իրան մի հավատա։ Սատանան բան խաբի քեզ, որ դու չհավատաս Հիսուսի խոսքին։ Բռնես վիճակդ, բռնես երևույթդ, որտեղ բռնես Աստծո խոսքը, որ ամենակարող է, զորեղ է, բժշկող է, իրավունք ունի վիճակիդ վրա։ Սատանան մեջ անում, խառնելու։ Ասի, քույրի ջան, չգիտեմ, ես ուզում իրան հավատամ։ Հիմա այսի չոքի ասում է, իրա է կարծում, իրա ասում է։ Խոտ ասում է, ես մի անգամ հավատա։ Հավատացել ասում է, գնա դու հավատա։ Չհավատացել անհավատ էր փաստորեն։ Հավատը կորցել էր, որտեղ նա մեր վիճակն է նայում, վիճակը ահավոր էր, քանի Բայց հաւատքը զօրաւոր էր։ Դարեր քանդուած քարերը, փլատակներ պիտի վերականգնի Տիրոջ խօսքի զօրութիւնը։ Քանի տարի է քանդուած, ոչ բան չի ստացվում։ Դու նայ աւետարանին, որ աղօթք արեցինք, էդ ինչ իջաւ Սուրբ Հոգին էս նարկոմանի վրա։ Երկու դոզա է ընդունել եկել, այդ դոզից ազատվեց։ Սատանան հեռացավ իրանից, էդ ոնց են ողբում, ոնց իրար փաթաթվել, մինչև առ այսօր իրար հետ են։ Տիրոջ անունը փառաւորուի։ Այ հաւատքը, այ հաւատքը, որ փոխում է վիճակը, երևոյթը, սատանայի գործն է քանդվում, բաժանվածն է շինվում, Աստծո խօսքը զօրաւոր է։ Քոյրեր, եղբայրներ ջան, եւ Հովհաննէս առաքյալը քարոզելու, Տիրոջ խօսքը այնպես զօրաւոր էր, որ Աստուած գործակից էր առաքյալների հետ եւ հրաշքներ էր կատարում, եւ նշաններ էր կատարում։ Ինչպիսի հրաշքներ էր կատարում, ինչպես էր, ինչ էր անում, քոյրեր, եղբայրներ ջան, այ ինչ էր կատարում առաքյալների ձեռքով, ինչ էր անում, քոյրեր, եղբայրներ։ Մենք գիտենք, գրեց ժողովուրդը, պիտի սրբանային, ես միշտ լինեի, ինչպես, չէ, չէ, որտեղ ժողովուրդն է կարևոր իրաց վիճակն, ապա խօսքի հաւատն էր բարձրանում, խօսքը էր փառաւորվում, խօսքի զօրութիւնը մարդկանց մէջ հաստատվում էր։ Գրուած այդպես, Մարկոս Աւետարան, 6-րդ գլուխ, 12-13 խոսքը, 12-13, 6-րդ գլուխ։ Եւ անոնք ելան, եւ կը քարոզէին, որ մարդիկ ապաշխարեն։ Եւ շատ դեւեր կը հանէին, եւ շատ հիւանդներ իւղով կ'օծէին ու կը բժշկէին։ Առաքյալները Տիրոջ խօսքը սկսեցին քարոզել, վկայել։ Դեւերը փախնում էին։ Ումի՞ց էին փախնում։ Առաքյալներից, Յիսուսի կենդանի խօսքի զօրութիւնից։ Տիրոջ Հոգին իրանց վրա էր, իրանց հետ էր, գործակից էր Տերը իրանց հետ։ Տիրոջ Հոգին քո վրա է, քո ներսն է, Տերը գործակից է քո հետ։ Տերը գործակից է քո հետ։ Անկախ քո վիճակից, հիվանդ ես, չգիտեմ ինչ վիճակի մէջ ես հոգեւորապես, Տիրոջ Հոգին քո վրա է, կենդանի է։ Դու խօսքը ընդունի, դու խօսքը քեզ բժշկի, քույր, եղբայր։ Այ շինուի խօսքի վրա։ Հաւատք դիր Տիրոջ խոստումների վրա, աւետարանի վրա, ճշմարտութեան վրա, գրուած այդպես, եւ ինչ գեղեցիկ է գրուած, Գործք Առաքելոցի մէջ, 6:7-ում, դες ինչ է գրված։ Տեսեք, ոնց է այդ խօսքը, ոնց է աճում, ոնց է խօսքը բարձրանում, եւ Աստծո խօսքը կ'աճէր, եւ այդ թիվը խիստ կը շատնայ Երուսաղէմի մէջ, եւ քահանաներէն մեծ բազմութիւն հաւատքին կը հնազանդէր։ Խօսքը բարձրանալ գիտի, խօսքը հաւատքը դառնալ գիտի մարդու մէջ։ Այդ խօսքը քո մէջ ընդունում ես, այդ խօսքը քո մէջ դառնում է հաւատք, իրականութեան գործ է քո մէջ դառնում։ Աւետարանը, Աստծո զօրութիւնը։ Աւետարանը ճշմարտութիւնն է։ Աւետարանը փոխող կեանք ունի ամեն։ Քոյրեր, եղբայրներ, մի եղէք թեւաթափ։ Այո, հրաժարվի, քո ցանկալի բաներն ազատել, մերժում եմ ես դրան, համաձայն եմ ազատի, համաձայն եմ բժշկի ներսը։ Դե ինչ կապանե սատանան կապե, դե համաձայն եմ արձակի խօսքը կրկի։ Թող քո հոգին աշխատի վրա։ Թող քո ձեռքը գալի վրա, Տեր Յիսուս։ Նա այստեղ է, քույրեր, եղբայրներ, նա այստեղ է, նա այստեղ է։ Իր խօսքն է քարոզում, աւետարանն է քարոզում, ճշմարտությունն է քարոզում, անխարդախ կաթ է քարոզում, կենաց հացն է քարոզում։ Մեր սուրբ Մի բան, մի հանձնվի։ Եւ անոնք անոր յաղթեցին գառան արիւնովը, իրենց վկայութեան խօսքովը։ Դու այդ խօսքը դավանի, շաբաթը չեմ խոստովանել, բա ոնց տեղնի, այդքան խոստովանել դրան։ Դու թող դրանք, կգա խոսքը ներսը, կբժշկի հոգուդ աշխարհը, քարուքանդ կանի խավարի տաբանները, նետը կբանա ծարավ դեպի Աստված, փափակ դեպի Տերը, նետը ուրիշ գետ պիտի բխի, ուրիշ կյանք պիտի ներսը գա։ Դառնում է ինքը Սուրբ Հոգին իր խոսքի զորությամբ քուրեր եղբաներ։ Տիրոջ խոսքը։ Տիրոջ խոսքը։ Ես հիշում եմ, շատ երկար տարի առաջ, մի 20 տարի առաջ, 18 տարի առաջ, նու հաստատ չեմ կարծում, մոտապես, պաշտամունք էր Թիֆլիսում, մեծ պաշտամունք, մի 6-7 տարի հոգի հավաքված։ Բացօթյա պաշտամունք էր, ռուսներ հայերի այդ է։ Ու ես տեսա Սուրբ Հոգու զորավոր գործը, ինչ եղավ, կյանքում մի անգամ եմ ես տեսել այդպիսի բան։ Յուր աղբոր դեպքը պատմեցի, թե ոնց է մեռել կենդանացել, եւ այդ խոսքը, վերջի խոսքն ասում որ ձայն եկավ երկնքից, որ նա պիտի, հիմա նա պիտի կենդանանա։ Եվ այդ խոսքն ասվեց, քուրեր եղբաներ, սենց եղավ հպում Սուրբ Հոգու։ Էդ ինչ զորավոր էր Տերը ներկա, ինչպես հիմա է ներկա։ Զորավոր է Տիրոջ ներկայությունը։ Հիմա էլ է զորությունը ներկա, որ բժշկի ձեզ։ Եվ այդպես, Տիրոջ զորությունը ներկա է բժշկելու համար։ Եվ դեռ չաղոթած, մարդկանց ներկա Սուրբ Հոգի, մարդիկ մկրտվում են, մարդիկ բժշկվում են, ու գոռում են մի կոչած, բժշկվա, եւ այլ տարբեր մարդիկ։ Տիրոջ Հոգին նույնն է։ Երեկ, այսօր եւ հավիտյան, ասենք փառք քեզ Տեր։ Ես համաձայն եմ Տեր։ Դավանի այո, դե ես համաձայն եմ։ Էդի իմ հերթն է, որ ես բժշկվեմ, ես սատանայի գործերը քանդվի, մեղքի լուծը կոտրվի, աշխարհի վրա հավատը կորցնի, մեղքի ցանկության կանոնները քանդվի, Տերը խոսքը ղրկի ներսս, Սուրբ Հոգին շարժի ներսս, թող լինի բժշկություն, քուրեր եղբաներ ջան, լինի բժշկություն, հավատքի բժշկություն, ասեց Հիսուսը, ով կին, քո հավատքը մեծ է, գնա հավատքը քեզ ինչ արեց, հավատքը քեզի բժշկեց, գնա, քուրեր եղբաներ ջան, դե հավատքը չբժշկի քեզ, ներսդ կյանք չկա, հոգուդ աշխարհի մեջ չհայտնվի Քրիստոս կենաց կյանքը, դու չես կարող քո ուժերով մեղքին հակառակվես։ Այդպես մարդ չկա մեղքին հաղթող, քո մեջի կյանքն է հաղթում մեղքին, քո մեջի կյանքն է հաղթում աշխարհին, քո մեջի հավատը հաղթում ցանկություններին, սատանայի առաջարկած այդ կեղտոտ ջրերին, ներսի կյանքն է հաղթում, հավատն է հաղթում, ավետարանն է հաղթում։ Քուրեր եղբաներ ջան, մենք ավետարանի հավատացյալներ ենք, ավետարանին հենվող մարդիկ ենք, ավետարանին վստահող քուրեր եղբաներ ենք, քուրեր եղբաներ ջան, մի կոտրվեք, մի հիասթափի քո վիճակից, նորոգի ուխտդ, նորոգի հավատքդ, շիտկի աչքդ Հիսուսի վրա եւ հաստատել, դու իմ բաժինն ես, դու իմ բաժինն ես, Տեր, դու ես, ուրիշ տեղ չունեմ գնալու, ուր գնանք, ասեց Պետրոսը, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Սուրբ Հոգին ներկայ է բժշկելու ձեր ներսը։ Ինչ-որ գործ է սատանան, որ դες կոտրվե, ներսդ բաց Տիրոջը։ Ինչպես ասեց Միքիան, նա էլ մարդ մեր նման, իմ նման, քո նման, բայց մարգարե էր, ինքն էլ վրիպեց, սայթաքել էր, բայց հավատից չէր ընկել։ Կամ մարդը վիճակից ընկնի, բայց հավատից չընկնի։ Ինչ ասեց Միքիան, ով իմ թշնամիս վրաս մի խնդա։ Նա խոսել ասա, դու էլ ասա, դավանի մի վախեցի, վրաս մի խնդա, թեև ընկել եմ, պիտի կանգնեմ, թեև խավարի մեջ եմ, Տերը ինձի լույս պիտի տա, այ հավատքը։ Այ ավետարանի գործն է, Տերը ներկայ է, Տերը ներկայ է երեքով, Նշի մեր պատահական, արեք ջոթես կադեր գնացեք, նկապատակագրվեք, Տերը ներկա է քեզ օրհնելու համար, քեզ ազատ տալու համար, իրան հանդիպես, ներսը ծարավ կա, Քրիստոս հոգուդ մեջ հայտնվի, մեջի կյանքը փոխվի, լեցվես Սուրբ Հոգու զորությամբ, ուրիշ մարդ դառնաս, քուրեր եղբայրներ ջան, տանողը Տերն է, Տերն է անողը։ Հավատա, Տերոջ փառքը պիտի տեսնես, ասեց Հիսուսը։ Մարիամն ասում էր. «Հիսուս ջան, ո՞նց կլինի հարություն։ Տեր, ո՞նց կլինի, արդեն 4 օրվա է»։ Ասեց. «Մարիամ, քո գործը չի, դե եղբայրդ հարություն առնի»։ Մարիամի հավատքը կառուցել եղբոր մեռած վիճակի վրա, որ 4 օրվա է, ինքը տեղյակ է եղել այդ վիճակից, որ եղբայրը մահացել է, իրանք են թաղել, բայց Հիսուսի համար, Հիսուսի համար ժամ ու ժամանակներ չկա, քուրեր եղբայրներ։ Դե սատանան հավատը կոտրե, հավատը չորացե, Տիրոջ խոսմունքների վրա, թող կենդանանան Հիսուսի անունով, այդ չորացած ոսկորները, այդ նկատած, թուլացած ձեռքերը, թող ամրապնդվեն Հիսուսի անունով։ Տեր, քո կարիք ունեմ, Տեր, այցելի ինձ, այցելի ինձ, մեզ տրված Տիրոջը, մեզ ուզե աղոթք անենք, չեմ ուզում ուշացնեմ, ժամը ուշ է։ Ես ուզում եմ դնես Տիրոջ վրա հավատ կառուցի, որտեղ մարդու վրա, այլ Հիսուսի խոսքի վրա, ավետարանի վրա, ճշմարտության վրա, նա դեպի ազատ անի, դի կենդան չէ, ճանաչես նրան, նա քեզ կազատի։ Քուրեր եղբայրներ ջան, արդարը պիտի ապրի հավատքից, չապրի վիճակից, դե ապրի հավատքից և հավատը փոխում է վիճակը, հավատը կյանքը փոխում, հավատը տանում դեպի սրբությունների սրբություն, հավատն է կյանքը։ Ներսը կյանքը պիտի փոխվի, պիտի որ գա ներսը Քրիստոսի հավատքը, կյանքը հայտնվի, կփոխվի քո ներսի պարունակությունը։ Կանգնենք ոտքի, ով կուզի աղոթք արվի, որ ասում եկեք առաջ, ով ունի կարիք աղոթք արվելու, մի վախցի, ով ունի կարիք փոխվելու, ով է հուսահատված, կոտրված, մեղքը իրան բռնել է, ջախջախվել է, էդտեղ չկա, էդ հույս չկա, ամեն բան էլ չի ստացվել, այդ պիտի ստացվի, Տիրոջ անունով եմ ասում քեզ, պիտի ստացվի, պիտի կարող քայլի, պիտի կարող զորանա, պիտի կարող ոտքի կայնի Հիսուսի անունով։ Սրտանց բացեք Տիրոջ, եկեք առաջ մի ամանչեք, եկեք համարձակ Տիրոջ առաջ, Տերը